300 000 դրամ հատու գին նշված կացայի համար և անակնկալ նվերներ Baxter-ի կողմից։ Անչափահաս աղջկան ֆիզիկական և սեռական բռնության ենթարկած գինը Աննա Արևշատյանը տեղափոխվել է Աբովյան քրեակատարողական հիմնարկ, ընթացակարգի համաձայն նրան 7 օր կպահեն կարանտինային պայմաններում, այնուհետև կտեղափոխեն մեկուսարան։ Դավինչի տուրիստական գործակալության տնօրենին և տուրիզմի մենեջերին մեղադրանք է ներկայացվել 177 քաղաքացուց 224 միլիոնից ավելի գումար հափշտակելու համար։ Նրանց նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել բացակայելու արգելքը, գործի նախաքննությունն ավարտվել է։ Երևանի համար 110 մանկապարտեզի նախկին տնօրենը ֆինանսական միջոցներից յուրացրել է 65 միլիոն դրամ գումար։ Քնչական կոմիտեի տվյալներով նախկին տնօրենը 2000-2019 թվականներին զբաղեցնելով հիշալ պաշտոնը մանկապարտեզի գլխավոր հաշվապահին հրահանգել է ստորագրել տարբեր չափերի գումարների կանխիկացման չեկեր իր և դստեր անուններով։ Տնօրենին և հաշվապահին մեղադրանք է առաջադրվել։ Քրեական վարույթի նյութերն ուղարկվել են դատախազին մեղադրական եզրակացությունը հաստատելու և դատարան ուղարկելու համար։ Օգոստոսի 21-ին ժամը 20-ին շտապօգնությունից ոստիկանության արտաշատի բաժին հաղորդում է ստացվել, որ արտաշատ քաղաքի Օրբելու փողոցի հասցեներից մեկում դանակահարություն է եղել։ Պարզվել է, որ ժամը 20:00-ի սահմաններում արտաշատ քաղաքի Ներսիսյան և Օրբելու փողոցների խաչմերուկում տեղի ունեցած վիճաբանության ժամանակ 17-ամյա պատանին դանակով խփել է իր 42-ամյա համակարգախոսու ձեռքին, նաև դանակը խլել և խփել էր պատանու որովայնին։ Ըստ բժշկի տեղեկանքի, պատանուն պատճառվել էր կտրած, ծակած, թափանցող վնասված, 42-ամյա տղամարդը ներկայացել է բաժին։ Նախորդին միջադեպ է տեղի ունեցել Գյումրու 102-րդ ռազմաբազայի տարածքից ոչ հեռու գտնվող Ռոսիա կոչվող սրճարանում։ Ռազմաբազայի մի քանի աշխատակիցներ սրճարանում հարբել են, իսկ խորտկարանի տերերը նրանց քաղաքակիր ձևով դուրս են հրավիրել, որը ժամանակ անց այդ նույն զինվորականները նորից հայտնվել են կռի սադրելով, ժամանած բարեկները կանխել են միջադեպը 3 ռուսների ձերբակալելով։ Քնչական կոմիտեն ավարտել է Դոն Պիպոյի գործով ևս 3 անձի վերաբերյալ նախաքննությունը։ Մարտի 14-ին, հիշեցնենք, Բախում էր եղել Արթուր Ասատրյանին պատկանող ռեստորանում։ Երկու խմբեր աղմկել հայհոյել ծեծել էին, իրար հնչել էին կրակոցներ։ Դոն Պիպոն հեռացել էր Հայաստանից, իսկ նրա խմբավորման ղեկավարումը ստանձնած անձը սպանության պատվեր է տվել Արմավիրի մարզի մի խումբ անձանց։ Երկու շաբաթ մարզումներից հետո արմավիրցիները հրաժարվել են կատարել սպանությունը։ 3 հոգու վերաբերյալ նյութերն ուղարկվել են դատախազին։ Օգոստոսի 18-ին ժամը 22:20-ի սահմաններում ահազանգի ստացվել Ապարան քաղաքի 19-ամյա բնակչից, ով հայտնել է, որ տնից գողություն են կատարել։ Նրա խոսքով տան հյուրասենյակի եվրոպատուհանը բաց լինելու հանգամանքից օգտվելով մտել է ներս և ննջասենյակից գողացել մետաղյա պահարան, որտեղ եղել է 1.200.000 դրամ գումար, մոտ 3 միլիոն դրամ արժողությամբ ոսկյա զարդեր, ինչպես նաև սայգա 12 տեսակի որսորդական հրացանը։ Տանտերը Ապարանում հայտնի առևտրական է։ 3 ժամը 15:30-ի սահմաններում պարեկները Շենգավիթ վարչական շրջանում կանգնեցրել են Opel Magnish-ի ավտոմեքենա։ Ավտոմեքենայում եղած 3 ուղևորները տարօրինակ վարքագիծ են դրսևորել։ Վարորդի մոտից անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է Արարատ գրառմամբ մետաղական տուփ, որի մեջ եղել է սև կպչուն ժապավենով փաթեթավորված 15 փաթեթ մետամֆետամինով։ Սպիտակ բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքում մահացել է Երևանի 22-ամյա բնակիչը։ Նա հարազենային վնասվածքով ծայրահեղ ծանր անգիտակից վիճակում նշված բժշկական կենտրոն էր տեղափոխվել օգոստոսի 20-ին Արագածոտի մարզից, որտեղ իր մի քանի ընկերների հետ որսի էր մեկնել, որտեղ էլ ստացել էր հրազենային վնասվածք։ Օգոստոսի 3-ին ցերեկվա ժամը 4-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնում ստացվեց ահազանգ, որ շտապօգնության խումբը Այգեքցու փողոցից բուժօգնության է տեղափոխել նույն փողոցի բնակիչ 32-ամյա մի տղամարդու։ Արմենիա բժշկական կենտրոն տեղափոխված երիտասարդի մոտ ախտորոշվել էր կրծքավանդակի կտրած ծակած վերք։ Տեղեկությունը փոխանցվեց ոստիկանության արաբկիրի բաժին, որտեղից էլ օպերատիվ խումբը մեկնեց դեպքի վայր։ Ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում իրավապահներին հաջողվեց պարզել, որ Այգեքցու փողոցում անձնական հարցերի շուրջ վիճաբանություն է ծագել տուժածի, նրա հարևանի և մայրաքաղաքի հաղթանակ թաղամասի բնակիչ 48-ամյա տղամարդու միջև։ Վեճը վերածվել էր ծեծկրտուքի և այդ ընթացքում էլ հաղթանակ թաղամասի բնակիչը գործի է դրել դանակն ու Kia Magnish-ի մեքենայով հեռացել դեպքի վայրից։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում ձեռնարկվեցին միջոցառումներ կասկածյալին հայտնաբերելու և վարույթն իրականացնող մարմին ներկայացնելու ուղղությամբ։ Ի վերջո, հետևողական բացատրական աշխատանքից հետո օգոստոսի 18-ին 48-ամյա տղամարդը ներկայացավ ոստիկանության արաբկիրի
բաժին։ Նախաքննության հանգամանքները պարզվում են։ Գեղարքունիքի պարեկները Երևան-Սևան Իջևան ճանապարհին ստուգման նպատակով կանգնեցրել են Ուրցազոր գյուղի 20-ամյա բնակչի վարած մեքենան։ Երիտասարդը վարորդական իրավունքի վկայական չուներ, իսկ մեքենայում թմրանյութ և կաթուցիչ կար։ Վարորդը և ուղևորը ձերբակալվել են։ Գեղարքունիքի պարեկները ստուգել են նաև Աբովյան քաղաքի 30-ամյա բնակչի վարած Ford Magnus-ի մեքենան։ Նրանք նկատել են, որ 35-ամյա ուղևորը փորձում է թղթե փաթեթ թաքցնել պայուսակում։ Նաև վարորդը ձերբակալվել և մեքենայով հանդերձ տեղափոխվել են ոստիկանության Սևանի բաժին։ Ուղևորի խուզարկությամբ հայտնաբերվել են մեթամֆետամինի և մարիխուանայի զանգվածներ, ծխամորճ և ծալովի դանակ։ Տղամարդիկ ներկայացվել են նախաքննական մարմին։ Հաջորդ դեպքում Գեղարքունիքի պարեկները Երևան-Սևան Իջևան ճանապարհին ստուգման նպատակով կանգնեցրել են Երևանի բնակիչ 42-ամյա տղամարդու վարած Nissan Tida Magnus-ի մեքենան։ Ուղևորներից 31-ամյա Երևանցումը թղթե փաթեթ և կաթուցիչ կար։ Տղամարդիկ ձերբակալվել և ներկայացվել են Սևանի քնչական բաժին։ Բոլոր դեպքերով հանգամանքները պարզվում են։ Շարունակվում է կանեպ կակաչ 2023 համալիր օպերատիվ կանխարգելիչ միջոցառումը, որի նպատակն է շրջանառությունն արգելված թմրամիջոցներ պարունակող մշակած կամ վայրի աճած բույսերի հայտնաբերումն ու ոչնչացումը, ինչպես նաև թմրամիջոցների անօրինական շրջանառության դեպքերի կանխումը, հայտաբերումն ու բացահայտումը։ Օգոստոսի 14-ից 20-ն ընկած ժամանակահատվածում հանրապետության տարածքում հայտնաբերվել և այրման միջոցով ոչնչացվել է մոտ 13 տոննա կանեպի վայրի աճած զանգված։ Տնամերձ 38 հողամասում հայտնաբերվել է կանեպի 2375 բույս։ Օպերատիվ տեղեկությունների իրացման արդյունքում անցած շաբաթվա ընթացքում ապօրինի թմրաշրջանառությունից արգրավվել է 3744 գրամ մարիխուանա, ավելի քան 34 գրամ մեթամֆետամին, մոտ 1 գրամ սպայս, 1.88 գրամ կոկային, 72 միլիլիտր մեթադոն և հոգեմետ 3 հապ։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների և բացատրական աշխատանքի արդյունքում հայտնաբերվել է տարբեր տրամաչափի 2158 փամփուշտ, 8 նռնակ ու նռնակի 44 պայթուցիչ, 29 պահեստատուպ, 1 ատրճանակ, 3 ինքնաձիգ, 4 հրացան, 2 ական, օպտիկական 2 սարք և 2 արկ։ Միջոցառումների արդյունքում նաև հայտնաբերվել է 30 հետախուզվող։ Կանեպ կակաչ 2023 համալիր օպերատիվ կանխարգելիչ միջոցառումը շարունակվում է։ Օգոստոսի 21-ի գիշերը ժամը 3-ին Արագածոտնի պարեկները ծառայություն էին իրականացնում Ծաղկահովիտ գյուղում, երբ նկատեցին կասկածելի մեքենան։ Ոստիկանները համոզված էին, որ կապի ծառայություններ մատուցող ընկերության կայանի մոտ գիշերվա ժամը 3-ին հայտնված Opel-ն իր տեղում չէր։ Մոտեցան պարզելու և կասկածներն ավելացան։ Մեքենայի սրահում դիզվառելիքի տարաններ կային։ Երևանի բնակիչ 41-ամյա վարորդը գիշերվա այդ ժամին մեքենայի սրահում վառելիքի առկայության վերաբերյալ որևէ արժանահավատ բացատրություն տալ չկարողացավ, և Արագածոտնի պարեկները մեքենայով հանդերձ նրան տեղափոխեցին ոստիկանության Արագածի բաժին, սակայն ճանապարհին վարորդն անկեղծացավ։ Նա հայտնեց, որ նախկինում աշխատել է ընկերությունում, իսկ աշխատանքից ազատվելուց հետո մոտն են մնացել բանալու կրկնօրինակները, որոնցով էլ դուռը բացել ու կայանից գողացել է 120 լիտր դիզվառելիք։ Մեքենան տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարածքի սկզբնված փաստաթղթերն ու 41-ամյա Երևանցին ներկայացվել են Արագածոտնի մարզային քնչական վարչություն, հանգամանքները պարզվում են։ Օգոստոսի 14-ից 21-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 6274 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 141 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստավ վիճակում մեքենավարող 175, առանց վարորդական իրավունքի վկայականի 285 անձ, հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 62, չամրակապված վարելու 913, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 462, հեռախոս օգտվելու 316, հետիոտնի որ սահմանված վայրով անցնելու 538 իրավախախտումներ, 161 մեքենա շահագործվել է առանցապահ պայմանագրի, 256-ը տեխնիկական զննություն չանցած, 149-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, որից 33-ը բեռնատարներ, 547-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 106 անձ։ Նույն ժամանակահատվածում Շիրակի, Լոռու, Տավուշի, Գեղարքունիքի, Կոտայքի և Արագածոտնի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 13045 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 261 տրանսպորտային միջոց, հայտնաբերվել է ոչ ստավ վիճակում մեքենավարող 171, առանց վարորդական իրավունքի վկայականի 555 անձ, հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 68,
Չամրակապված վարելու 3764, վարելի սխախոտային արտադրատեսակ օգտագործելու 302, հեռախոսից օգտվելու 471 իրավախախտումներ, 359 մեքենա շահագործվել է առանց ԱՊՊ պայմանագրի, 1368 տեխնիկական զննություն ճանցած, 1206-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, որից 113-ը բեռնատարներ, 518-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 35 անձ։ Անվտանգ ճանապարհային երթևեկություն ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները օգոստոսի 14-ից 21-ը Արմավիրում, Արարատում, Վայոցձորում և Սյունիքում պարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 509 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 7 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել են ոչ ստապ 13 վարորդ, վարելիս սխախոտային արտադրատեսակ և հեռախոս օգտագործելու 29, սահմանված արագության գերազանցման 48, լուսացույցին արգելող ազդանշաններին չենթարկվելու 2 դեպք։ 9 մեքենա շահագործվել է առանց ԱՊՊ պայմանագրի, 57-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, 11-ը ոչ սահմանված հատվածում փակցված համարանիշերով, նմանօրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։ Ոստիկանության Մարտուն ու Բաժնի կողմից որպես անհետ կորած որոնվում է 2004 թվականին ծնված Անուշ Մարտիրոսյանը։ Օգոստոսի 18-ին նա դուրս է եկել տնից և այլևս չի վերադարձել։ Նրա գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Մարտուն ու կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 62 դեպք։ Անցած մեկ օրում արձանագրվել է 17 պատահար, 23 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։